ياسر زعما شرح مرة تعمل هي كلام خد فان خوف دي ميلم إلاب مكتر تخم باك بيتون وبسي عن هارت سفور ينش تانجمة بسابان في يف بسوغن ورنجو مستانا هنك تاري عرا تشيس بلا هات فلم إموت كرسكا جيغتين يبيني كامي تشيارش ولي هي تيوان خوف كرس كرسكا جيغتين يبيني كامي هرات فلم هتا استاتشلم հաշմանդամություն երկու տարի, այսինքն երկրորդ տարին, որ լրացա, մերժում ստացա, բազմուշից դիմել եմ և սոցիալ-նախարարություն և համապատասխան մարմիններ, որի հետևանքով ստացել եմ մի պատասխան, այսինքն Քյոսայանի գրված նամակի դիմումի պատասխանի հիման վրա ստացվել է պատասխան, որ ես արմատապես առողջացել եմ և իմ հեռացված օրգանները իրենց ֆունկցիաները վերականգնել են։ Չգիտեմ թե ոնց այի վերականգնվում երիկամը կամ կուրսքը, բայց համենայն դեպս մի քանի բազմից դիմեցի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, որոնք միջնորդեցին, որ ես հանդիպեմ սոցիալ նախարարի հետ։ Դե քանի որ դրանց առաջ ես չեմ հանդիպել նախկին սոցիալ նախարարի հետ, ես ոչինչ չեմ կարող ասել, բայց մեր սոցիալ նախարարի հետ հանդիպումից հետո ստացա նորից մի շատ տարօրինակ պատասխան, որ քանի որ իմ ուղեղս նորմալ է, ինձ հաշմանդամություն չի հասնում։ Տիկին Բադրյան, հիմա դիմում եմ ձեզ, որպես սոցիալ նախարար։ Եթե դուք այստեղ նշել եք, որ դուք 2076 հոդվածի հիման վրա եք, որոշման հիման վրա եք ինձ մերժում, ապա գուցե նայեք 780 որոշումը, որի վրա պարզ սպիտակի վրա սևով գրված է, որ հաշմանդամություն ինձ հասնում է, ես չեմ նշում ոչ մի կետ, կուզենայի, որ դուք ինքները նայեիք տվյալ որոշումը և կայք եզրակացյան, ձեր նամակ դիմումի պատասխանը, որ ուղարկել էիք մարդու իրավունքների պաշտպանին, դրա պատճենի ինձ մոտ է, ես ձեզ պատճենի վրա կնշեմ այդ կետերը, որոնք որ դուք պարտավոր էիք նայել, նոր ինձ մերժել։ Քանի որ եթե ես ունեմ, ես կթվարկեմ հիմա տվյալ պահին իմ հիվանդությունները, որպեսզի լիարժը ձևով ուսապանվի ամեն ինչ։ Քանի որ ես ունեմ թուրքական թանի սինդրոմ և ահանացել գեղձի բազմաոճախային խպիտ, որի հետևանքով ես շատ շուտով իրահատվելու եմ, քանի որ վիճակս շատ է խորացել և ես չեմ ուզում չապից ավել շատ վախասնեմ իմ երեխանեին, իմ խեղթվելու պատճառով։ Այս ամենից հետո ես միթե համարում եմ առողջ։ Ես դիմել եմ իրավունք թերթի խմբազությանը, որպեսի իմ իրավունքները պաշտպանեմ, բայց ես դիմում եմ ձեզ նաև հիմա որպես կին և նույնիսկ այն լսարանում, որոնք դիտում են այս հաղորդումը, դիմում եմ բոլոր կանանց, եթե ես ունեմ երկու անչափ հաս երեխա, որոնք նայում են միայն 30,000-ի, որը ես ստանում եմ որպես աղքատության գումար, այսինքն փարոսը տվյալպահին այսպես ձևակերպվում աղքատության նպաստ, 30,000-ով ես զորով դիմանում եմ, իսկ այն թոշակը, որ ինձ օրինական հասնում է, իմ առողջական խնդիրների պատճառով, որ ես դրա պատճառով չեմ կարող աշխատեմ, երբ ես ստացել եմ 200,000-ի չափով աշխատավարձ, հիմա իմ տունը մտնում է 30,000, իմ երեխեքը գիտակցելով այդ 30,000-ով են դիմանում, ինչի պետք այս չստանամ ու չպահանջեմ այն, ինչ որ ինձ օրինական հասնում է, ես ուղղակի ձեզ խնդրում եմ մի հատ այս հաղորդումից հետո խորը մտածեք որպես կին, նոր մեկնաբանությունները ուղարկեք սոցիալ նախարարին, գոնե ընթացք տան, իր իրավունքներին համապատասխան այս գործին նույնպես ընթացք տան և ես ստանամ դրական լուծում, գոնե վերջնականապես հասկանամ, որ մարդու իրավունքները իրոք չեն խաթարվում և իրոք վերականգնվում են և պաշտպանվում են մեր հանրապետությունում։